Բանունայիք ասելու պարոն Ես ուղղակի ուզում եմ մի ճշգրտում անել, բնականաբար այս գործիքը կիրառել է պղնձի և մոլիբդենի այսպիսի գերբարձր գների պարագայում և իհարկե մենք անպայման կվերանայինք, եթե հանկարծ գները վերադառնան նախկին սահմանաչափերին, որովհետև ըստ էության մենք այս լրացուցիչ դուրքով փորձում ենք հավասարակշռել ժողովրդի կամ հանրության և հանքերը շահագործողների շահերը և պղնձի գերբարձր գների եկամուտները, դա հանրության օգուտն է ավելի շատ, քան շահագործողների։ Ընդ որում ես կարծում եմ, որ մենք այստեղ իսկապես հավասարակշռված ճիշտ մոտեցում կկայացնենք, որովհետև կարծում եմ, որ 2021 թվականի կարևոր ցուցանիշներից մեկը եւ արդյունքներից մեկը այն է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2001 թվականից ի վեր առաջին անգամ սեփականատեր է, փայատեր է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում եւ ըստ էության մենք եւ հանրության եւ կարող ենք Եվ հանրության շահի հի հետ ենք օրգանապես կապված եւ տվյալ դեպքում արդեն ոլորտի շահի հետ ենք օրգանապես կապված, այնպես որ մեր որոշումները լիարժեք հավասարակշռված են, պարոն Խաչատրյան, պարոն Նեյք ասել։ Պարոն վարչապետ, ոչ վերջին հարցին վերաբերող, բայց շատ կարևոր, ուզում եմ նշել նաեւ, որ մենք 2021 թվականի ընթացքում բացի ծախսերը առնվազն 85 միլիարդ դրամով ավել կատարելուց Արցախին նախատեսված 64 միլիարդ դրամի փոխարեն փաստացի հատկացրել ենք 128 միլիարդ դրամ փոխհարություններ, որը կրկնակի է գրեթե, եւ սա էլ 64 միլիարդ դրամով ավելին է, եւ եթե մենք 85 համարենք մեր ծախսերը, այդ 64-ն էլ այն լրացուցիչ ֆինանսավորումն է, որ մենք կատարենք տարվա պլանավորվածից ավել։ Շատ լավ։ Պարոն Բադասյան, հիմա անդրադառնանք աշխատատեղերի ցուցանիշներին, որովհետեւ մենք ըստ էության 2021 թվականին նույնպես նոյեմբերին պատմական մաքսիմում է արձանագրվել, չնայած հոկտեմբերին էլ էր պատմական մաքսիմում արձանագրել, սեպտեմբերին էլ, նոյեմբերի ցուցանիշը մի փոքր էր ավել, ընդհանրապես մի քանի հարյուրով, բայց այնուամենայնիվ հոկտեմբերի նկատմամբ, բայց այնուամենայնիվ պատմական ամենաբարձր ցուցանիշը Հայաստան, խնդրում եմ ներկայացրեք ավելի կոնկրետ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ունեցել ենք 654,000 աշխատատեղ, նոյեմբեր ամսվա տվյալն է ձեր նշած ռեկորդային թիվը, նաև միջին ամսական ցուցանիշներ ունենք 21 թվականի, 634,000 աշխատատեղ է եղել, 20 թվականի միջին ամսական ցուցանիշը եղել է 609,000, 19 թվականին 602,000, այսինքն 25,000-ով 20 թվականին է գերազանցում աշխատատեղերի միջին ամսական ցուցանիշը կամ 4.1%, 32,019-ին նկատմամբ է առավելությունը կամ 5.3%։ Նաև միջին ամսական եկամուտները ունենք, բնականաբար դեկտեմբեր ամիսը ներառված չի այս վիճակագրության մեջ, և միջին ամսական եկամուտը 1 աշխատատեղի գծով 21 թվականին կազմել է 214,000 դրամ, 20 թվականին այդ թիվը 203,000 էր, 19 թվականին 190,000, այսինքն այստեղ 20 թվականի նկատմամբ 24,000 դրամի ավելացում ունենք կամ 12.6%։ Սրանք են ցուցանիշները, այսինքն 21 թվականը թե աշխատատեղերի քանակով, թե միջին ամսական եկամտի մասով կրկին ռեկորդային ցուցանիշներ է եղել։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Վատասյան, իհարկե գնաճ ունենք նաև, պետք է դա էլ արձանագրել, մեր նախատեսածից ավել, բայց այստեղ ըստ էության գլոբալ երևույթի հետ գործ ունենք, որը կապված է նոր տիպի կորոնավիրուսի համավարակի հետ, այսինքն շատ պարզ մեխանիզմ է, քանի որ 2020 թվականին ամիսներով արտադրական ձեռնարկությունները չեն աշխատել, այսինքն արտադրանքի կրճատում է տեղի ունեցել, հիմա երբ որ պահանջարկը վերականգնվում է, այսինքն պահանջարկը ավելին է, քան առաջարկը, և մենք էլ ենք բախվում այդ պրոբլեմի հետ, մենք հիմա, օրինակ,
երբ որ բարեկային ոստիկանության համար մեքենաներ ձեռք բերելու խնդիր կա, պարզվում է շուկայում մեքենաների դեֆիցիտ կա եւ մենք շատ մեծ բարդությունների առաջ ենք անգնում մեքենաների, չիպերի, ամեն ինչի դեֆիցիտ կա եւ որպես հետևանք գները աճում են։